Հայաստան, Ռուսաստան, Բելարուս, Ղազախստան և Ղրղստան։ ԵԱՏՄ հնգյակի կառավարությունների ղեկավարները միասնական լուսանկարից հետո անցնում են ընդլայնված կազմով նիստին։ Рад приветствовать участников и гостей. Չնայած աշխարհակահաղաղական լարվածությանը, փոխադարձ առևտուրը միությունում շարունակում է դրական դինամիկա դրսևորել։ Հայաստան ԵԱՏՄ երկրներ ապրանքաշրջանառությունը նախորդ տարի աճել է ավելի քան 90%, հասնելով 4.6 միլիարդ դոլարի։ Важно создать комфортные условия для бизнеса. Կարևոր է բիզնեսի համար հարմարավետ պայմանների ստեղծումը, խոչընդոտների վերացման աշխատանքը, ձեռնարկատիրության ոլորտում գործարկության մեծացումը։ Էներգառեսուրսների ընդհանուր շուկաների ձևավորումը ևս ըստ վարչապետի գործակցության կարևոր ոլորտ է։ Կնշեմ, մեր շահագրգռվածությունը գազի ընդհանուր շուկայի ձևավորման միջազգային պայմանագրի նախագծի չկարգավորված հարցերի շուրջ հնարավորինս արագ կոնսենսուսի հասնելու գործում։ Եվ ևս մեկ անգամ հաստատում եմ դրանց լուծմանը կառուցողական մոտեցում ցուցաբերելու մեր պատրաստակամությունը։ ԵԱՏՄ-ի ներսում պարենային և էներգետիկ անվտանգության միավորումը Ռուսաստանի նախագահության առաջնահերթություններից է։ Մոսկվան անհրաժեշտ է համարում շարունակել ընդհանուր էներգետիկ շուկաների ձևավորումը, միաժամանակ խթանելով կլիմայական կանաչ օրակարգը։ Ռուսիա обладает передовыми технологиями и опытом по использованию атомной энергии в мирных целях. Ռուսաստանը խաղաղ նպատակներով ատոմային էներգիան օգտագործելու առաջադեմ տեխնոլոգիաներ ունի, պատրաստ է փորձը փոխանակել գործընկերների հետ և օգնել նրանց։ Եվրասիական հնգյակի երկրները բախվում են կլիմայի փոփոխության բացասական հետևանքներին, ուստի շատ կարևոր է միավորել ջանքերը և ներդաշնակեցնել մոտեցումները կլիմայական նախագծերի կարգավորման և ֆինանսավորման վերաբերյալ։ Միջկառավարական խորհրդի նիստի մասնակիցները պայմանավորվել են միմյանց էլեկտրաէներգիայի փոխանցման հզորությունների հավասար հասանելիության հարցում։ Սա նշանակում է, ԵԱՏՄ-ի երկրները կարող են ոչ միայն բավարարել էլեկտրաէներգիայի սեփական պահանջարկը, այլև օգնել բարեկամպետություններին շահերի հավասարակշռության հիման վրա։ Ալմատիում ղեկավարները մասնակցել են նաև թվային գործընկերությունը նոր իրականությունում համաժողովին։ Փաշինյանն ընդգծել է, որ միության տարածքում թվային միասնական հարթակի ձևավորման հարցը կարևոր է Հայաստանի համար։ IT ոլորտում շրջանառությունը նախորդ տարի ավելացել է ավելի քան 50%, իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների և կապի հատվածի բաժինը Հայաստանի ՀՆԱ-ում գնալով աճում է։ Мы со своей стороны оказываем секториальную государственную поддержку IT-бизнесу. Անցյալ տարի ավելի քան 1000 ստարտափ ստացել է զգալի հարկային արտոնություն։ Միևնույն ժամանակ մեզ համար կարևոր խնդիր է մնում Եվրասիական ինտեգրման տարածքում միասնական թվային համակարգի ձևավորման հարցը։ Փաշինյանը գործընկերներին պատմել է, որ աշխատանքի ԵԱՏՄ-ում բջջային հավելվածը ակտիվ գործարկվում է նաև Հայաստանում։ Այս ծառայությունից արդեն օգտվել է մոտ 60,000 օգտատեր, իսկ դիմումների ընդհանուր թիվն անցել է 300,000-ից։ Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստը հունիսին է Սոչիում։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։